Ձեր կուսակցությունը ոչ մի բանի չի մասնակցում ու անհետացել է։ Բայց ուրեմն չկա, եթե շասից որ ձեր կուսակցությունը ոչ մի բանի չի մասնակցում։ Մենք արդեն քանի օր այս ազգային ժողովում ենք, ամեն ինչ անում ենք, որ գան Իսկ ինչ է կարող ժողովրդը 3 հավաքվել էր այստեղ եւ պահանջում էր որ միանան եւ խոսեն։ Ինչու ժողովրդի կողքին չեք, Տիկին Սամսոնյան։ Ինչու ժողովրդի կողքին չեք։ Սխալ հարցեր եք տալիս, Վահե։ Երրորդ ուղի եք փնտրում նորից։ Սխալ հարցեր եք տալիս, Վահե։ Իսկ ո՞րն է ճիշտ ճանապարհ, Տիկին Սամսոնյան։ Ինչ եք անելու որպեսզի այս իրավիճակը փոխվի։ Նիկոլ Փաշինյանի հրաժարականը պահանջում եք թե ոչ։ Պաշինյանի հրաժարական պահանջում եք թե ոչ։ Ես սա ասեմ։ Չեք պահանջում, ասենք։ Մենք պահանջում ենք, իր ասել ենք մեր պարտականները։ Լավ։